Պատրաստում եմ իմ 2026 թվականի նոթատետրը։ Ամենաառաջին էջին լինելու է գրված 2026, իհարկե։ Եկեք անենք։ Արդեն ձևը որոշել եմ, ոնց որ իհարկե լինելու է մանուշակագույն, այս տիպի ինչ-որ բան։ Առաջին էջը այս տեսքն ունի։ Այս էջում ուզում եմ գրեմ իմ wish list-ը, ցանկությունները, որ ինչ եմ ուզում անեմ կամ ինչ եմ ուզում լինի տարվա ընթացքում։ Այս էջն էլ ավարտեցի։ Հիմա միայն ձևավորումներն եմ անում, հետո նոր կգրեմ։ Էջում գրելու եմ իմ ներկայիս պայմանները, որոշակի հարցերի կպատասխանեմ, որոնք հետո կհամեմատեմ արդեն մյուս տարվա հետ։ Այս էջն էլ վերջացրի։ Այս հարցերին կպատասխանեմ հիմա, իսկ սրանց մյուս տարի և կհամեմատեմ։ Հաջորդ էջը կլինի իմ 26 թվականի նպատակների համար, իսկ այս մի էջին կգրեմ բաներ, որ ուզում եմ գնել 2026 թվականի ընթացքում։ Այս էջն էլ է պատրաստ։ Հաջորդ էջում անելու եմ իմ տրամադրության աղյուսակը, mood board, իսկ այս մյուսում screen time-ի աղյուսակը։ Այս երկու էջն էլ ավարտեցի։ Ուրեմն հաջորդ էջին ուզում եմ այստեղ անեմ ֆիլմերը, դիտած ֆիլմերի համար, իսկ այստեղ երևի թե դորամաների, ճիշտ է, այդքան շատ չեմ նայում, բայց ամեն դեպքում թող լինի։ Ֆիլմերի համար սենց հետաքրքիր ձև եմ գտել, պոպկորնի նման։ Այս երկու էջն էլ ավարտեցի, կարող եք տեսնել։ Հաջորդ երկու էջում անելու եմ արդեն գրքերի համար։ Մի էջում կգրեմ գրքեր, որոնք ուզում եմ կարդալ, իսկ մյուսը արդեն ազատ կթողնեմ, որ կարդացածներս գրեմ։ Այս երկու էջերն էլ են պատրաստ, կարող եք տեսնել։ Հաջորդ էջին կանեմ իմ սիրելի բաները։ Մյուս էջին կլինի ամեն ամսից մի նկար և մի հիշողություն։ Երրորդ էջին էլ ռանդոմ ստիկերների համար կթողնեմ։ Վերջ, եկեք ցույց տամ մյուս երեք էջն էլ ու վերջ։ Այս սիրելի բաների համար, այստեղ նկարների, սա էլ ռանդոմ ստիկերների համար։ Այսքանը, իսկ մնացածը արդեն տարվա ընթացքում եմ լրացնելու։ Ու սենց տարբեր էջերի տարբերակներ նաև թողել եմ իմ տելեգրամյան ալիքում, կարող եք գնալ նայել, եթե հետաքրքիր է, եթե պետք է։ Пока։